Աբուշի մեգը բիդելաս եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի լույս։ Փարի լույս, սեներ, ինչպես որ գտեսնեք, հեռախոսը հոս է, այսինքն դուք կրնաք օգտագործել և ձեր գարձիկը հայտնել։ Իհարկե, նրանք, ովքեր չեն զանգարել, ասել չէ, որ չեն դիտում, դիտում են շատեր գա։ Հետաքրական է, այս վերջին մի քանի օրերը, իհարկե, միջարցեզ ասեմ, միան թե 6 հատ դոբրակ կարողացա վաճարել, իհարկե, $260 դիմացը $100 ստացա, այսինքն ես ձեզի $160 նվիրեցի, գիտեք, սովորեցեք ասանք կատակներ։ Հետաքրական օրեն North Hollywood, 170 մայրուղին, ավելի արևմուտք շրջաններեն, մարդիկ 10.6 հեռուստաալիքը դիտելով զանգարեցին ինձի և ասեցին, որ գուզեն այս դոբրակներեն։ Իհարկե, այսօր, գիտեք, այս վերջերս ձեզի շատ առիթ չեմ նա գոր խոսիկ, բարձրապես հյուրեր կբերեմ գոր, կավե ավելի հաջելի կլա այդ ծրակիները, բայց այսօր, ինչպես որ ձեզի նորդարի են առաջ ասած էի, որ քաղցկեղի այդ հարցը գար, այսօր գործողություն կատարող բժիշկին մոտն էի։ Եվ արդեն որոշեցինք փետրվարի 9-ին, Valentine-ին մոտավորապես 5 օր առաջ, գործողությունը պիտի կատարեմ, որ երեքեն 5 օր կդևե, այդպեսով այդ բոլոր Valentine-ի համար ընկերուներս կարող են հիվանդանոց այցելել ինձի և այդտեղ կատարել Valentine-ի այդ լավ ժամանակը։ Քանի որ Վարդան Մամիգոնյանը ինչ կարևոր է Հայաստանի համար, այլ բարձրապես Valentine-ը Հայաստանեն մինչև Los Angeles։ Ուրեմն սեներ, գիտեմ, փետրվար ամիսը չենք մտածել, բայց միշտ ամեն ինչը նախօրոք կպատրաստվի։ Նրանք, ովքեր գուզեն ինձ հետ արև դուր կատարել, խնդրեմ զանգարեցեք այս համարին ինձ, ծրագրեն ետք կամ վաղը արդու և ասացեք, որ այս դոբրակեն գուզեք, որ ձեզ մի $100 ավնեմ և ես ձեզի $260 նոց ցայնասկավարակներ և մեկ հատ Մոնտե Մելքոնյանի քիրքը փոխանցենք իրար ու արև դուր կատարենք։ Եվ այսպեսով սենել հայ ժողովուրդը, գիտեք, անցած շաբաթ, կամ ոչ թե անցած շաբաթ, այս շաբաթվա մեջ ամսուն 19-ին Հրանտ Տինկի 9-րդ տարեթարցը սպանության, ոգեգոճման, ասենք, կատարեցին։ Իհարկե, եվ որ հայ ժողովուրդը գսեմ, միան բոսա հայերը։ Եվ ինչու, քանի որ միստներուն ջիվերունունա չէ։ Ինչպես որ բոլսահայերուն ջիվերնունա չէ ուրիշ հայմը որ գմերնի։ Իհարկե, նայեցեք, մի նայեք, մի դեսնեք, որ աստեղ Ստեփանը կքննադատի Հրանտ Տինկին, այլ բարձրապես մեր ասկի մտածելակերպը։ Եթե օրինակի համար հայ ասկի համար իրանահայմը նահատակվի, միայն իրանահայերը կովկովի գուկան և կնշեն, իսկ մյուսները հետաքրքրված չեն։ Սա հայ ժողովրդի ստեղծման առաջին օրից այս վիճակը կա։ Օրինակի համար Հայաստանի սահմաններուն ամեն երկու շաբաթ անգամը և դասար զինվորմը կնահատակվի։ Նրանք ասեն նահատակվիլ, քանի որ նա զենքը ձերքին կպաշտպանի սահմանը, այսինքն քիդագից է, որ պատերազմի ճակատի վրա է ինքը, ադրաման նահատակվիլ կկործածվի։ Բայց դեսած եք, որ հայ ասկը ամբողջովին կատարյալ միապանորեն, օրինակ համար ադ և դասարտի մահվան, ոե մեկ ոգեգոճում կատարեն։ Ոչ, քանի որ նախ ծանոթ չեն իրեն, երկրորդ իրենց ցիին չի պատկանիր, նույնիսկ ասենք, թե եթե հայաստանցիներն են, օրինակ համար, նրա մասին չեն խոսիր։ Եվ ինչու, քանի որ
Martiruga mitkin mece, aceapa care vor ce. Peți e vor. Pața hai doren, vor ne chema Turcio, Horivera, Pamagala, amenesc ispă miasna parghe lângă Boranga Gancen, e vad că e de gămorțăvi, e vad că se miante, Turcio, hai până aici nere, vor ne chema, nerang ofker cahtazen, ner cahtazen, heda cahtazen, nerang voche gocel. Sa himnagan ascanin hivantutyun mene. Գիտեք, մարասիներուն ջիվերունա չէ ուրֆացիներին ինչ կլա. Նույնիսկ երկու ունինք, չէ՞, Ադանայի գոդորածի երկի մեջ շատ քերեցիկ նախադասություն մգա, որ զեյթունը հետաքրքրված չէր Ադանայի գոդորածով. Բայց հայերը երկում են, քանի որ հայերը ուղեղ չեն օգտագործել. Բարձրապես մինչև այդ ամեն որ մեկ երկու ադասանք դխուր իրավիճակ ներգայացնես, հայերը ամիջական հոտ կլա. Ուրեմն, այսօրվա իմնույթը ոչ հրանտինքն է, ոչ ոգեգոչումն է, այլ հայի անկարողությունը մտածելու։ Գիտեմ, գիտնականներ կան, շատ լավ ուղղանին աշխարհի, բայց օրինական համար այդ նույն գիտնականը քեզի բերեց, որ հայերը, հայերու նախահայրը հայ գնե, որ փելին թեմ բայկարելով ետ քաշվեցավ եւ բարձրացավ հայկական լեռնաշխարհ։ Եթե հայգը մեր նախահայրն է, այսինքն հայկական լեռնաշխարհ չի գար, Armenian Highlands հասկացողություն չի գար, եթե այդ տեսակի մտածեք, նա վարը Բաբելոնի մեջ Պելին թեմ գրի վրա եւ հետո Պելին սպաններեն հետո բարձրացավ մի շրջան, որ ատկե հետո դարձավ հայկական լեռնաշխարհ։ Ուրեմն եթե այդպեսին է պատմությունը, ուրեմն չեք կարծել, որ Նոյի դաբանը Հայաստանի մեջ գայնիցավ եւ Սուրբ Արարատ լերը, հայ ժողովրդի Սուրբ լերը, քանի որ այդ օրին, որ Նոյի դաբանը եկավ եւ Արարատի վրա կանգնեցավ, Հայաստան գոյություն չուներ ըստ ավետարանի։ Վարգյամը մտածեք, որ ինչի մասին խոսիմ։ Մենք շատ անգամներ ուրախությամբ Եգրախունտին գսենք, որ աշխարհի ամենահին քինիի գործարանը Հայաստանի մեջ է գտնված։ Բայց եթե Նոյի դաբանին հավատանք, այդ գործարանը Հայաստանի մեջ գտնված չէ։ Այսօրվա այդ տարածքը, որ Հայաստան կոչվի, այդտեղ գտնված է։ Քանի որ 7000 տարի առաջ հայեր գոյություն չունեին ըստ Նոյի դաբանին։ Ուրեմն Վարգյամը մտածած եք այս բոլորի մասին։ Ամենահին գործարանը 7000 տարի, անգլերենով ասենք give and take few hundred years, այսինքն դուր եւ առ մի քանի 100 տարի, ճշգրիտը լալու համար, որ մեկը չէ ինձի, որ սխալ դերություն ուտամ գոր։ Իսկ Նոյի դաբանի եւ չրեհերի բամությունը մոտավորապես 4000 տարի է։ 4300-4500-ի մեջ է։ Քանի որ ըստ ավետարանի քրություններուն եւ բոլոր այդ պատմապանները, որ ավետարանը գսել են, գսեն Հիսուսի ծնունդեն մոտավորապես 2500 տարի առաջ այդ չրեհերը եղած է։ 2015 տարի ասկում, 2500 տարի ատկում, այսինքն 4515 կամ 4415։ Իսկ հայերը երբ ստեղծվեցան, այն Նոյին դաբանը եկավ գեցավ, Նոյը իր ընտանիքով դուրս ելան եւ սկսան շատնալու, շատցան, այսինքն թորնիգը եւ եկավ հայգը։ Հիմա այս սուդը որուն վրա պիտի կալեցնենք, այդ ժողովրդին, որ սկասումներով գմոդենա եւ անկարող է մեկ նախատասության մեջը ասել, որ Նոյը Հայաստանի չա, բայց Հայաստան գոյություն չուներ, մի քանի հազար տարի հետո գոյություն ունեցավ ըստ ավետարանին կամ Նոյի դավանի պատմության, եւ հետո ասում ենք, մենք հայերս։ Սեներ, ձեր Աստվածը շատ փող ուզեգոր, ադոր համար այս դոբրակները պատրաստած եմ, որ ցեզի 100 դոլար փոխանցեմ, քանի որ ամսուն ինին, որ հիվանդանոց պետք է երթամ, գործողություն պետք է, լա դիդակտաբլ բարձր,
եւ շատ դոբրակներ պետք է վաճարեմ, որ ադիգա վճարեմ, որ քաղցկեղի այդ մասը ստամոքսիս մեջ են հանեն աստուծո կամքով, բայց աստված ասում է արևդրական ծանոթություններ։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. S&H Beauty Supply-ը ձեզ է առաջարկում բազմատեսակ գեղեցկության ապրանքներ ամենաէժան գներով։ Մազի extension-ներ, սկսած 59.99-ից, Luxury Green Light մազիներ, 6.99, Satin մազիներ, 5.99, Da Vinci մազիներ, 8.99, L'Oreal մազիներ, 3.99, Herba Tint մազիներ, 12.99, Color Charm մազիներ, 2.99, Igor Schwarzkopf մազիներ, 7.99, Այցելեք և Crab Boil Avenue, հայտնի ռեստորան Գլենդելում, ամեն ուրբաթ, շաբաթ և կիրակի, ժամը 8:30-ից 12:00-ը, այստեղ կարող եք վայելել բրանչ և նախաճաշ, անվճար սուրճի կամ թեյի հետ, իսկ ամեն հինգշաբթի գիշերը սրխ և թրբ առիթի ժամանակ ձեր սթեյք և սիֆուդ ուտելիքի հետ վերցրեք անվճար խմիչքներ, և իհարկե ձեր ուրախ առիթները անցկացրեք մեր Private Pori 150 հոգանոց սրահներում, Crab Boil Avenue. 900 North Central Avenue Glendale 818-244-5898. Ուրեմն սեներ եկեք զանգարեք այս TV-ին 818-244-2448-ը, որ հիմա ուղիղ եթեր գրնակ խոսիլ, և վաղը արդու զանգարեցեք, եթե այս տոբրակներ են գուզեք ունենալ, և ես ծև տրամով երթամ ամերիկան բդդիմ, բայց նախ կան այդ ամերիկան բդդիմ, պետք է երթամ գործողություն անեմ, և հետո ամերիկան բդդիմ։ Եղավ սեներ, հետաքրականը այդ օրը, որ ուղի եթեր չի գա և վավերակրված է, այսինքն ծայնակրված է, զանգարում եք, ես ասենք թե քիչերա ժամին կնած գլամ և կզանգարեք։ Հիմա որ ցեզի գսեմ զանգարեցեք, չեք զանգարում, ուստի ես մինագս խոսիմ։ Ուրեմն, սիրելի դկետ հայեր, ծաղկոմ նստողներդ, եվ որ գհավադակ, որ նոյի դաբանից հետո հայերը ստեղծվեցին, այսինքն գհերքեք այդ բոլոր հարստությունը, որ հայերը ներկայացուցած են աշխարին, քանի որ նոյի դաբանից հետո, եթե օրինակը համար 2400 տարի էր նախքան Քրիստոսի ծնունդը, ատկե հետո հայերը ամիջապես, գիտեք, մոտ 2000 տարի, եթե այդ էր հայերի դարեթարցը, չէ՞ հայ գաղավոր մփելին, ասենք, մակուրայինով ասեմ, գարկատրեց, հետո ելավ Հայաստան Լեռնաշխարը։ Ինչպես կոչված էր Հայաստան Լեռնաշխարը, որ հայ գթեր վարն էր, Մեսոպոտամիա վարը, Բաբելոնի այդ շրջանները, թեմթիմած գրիբին, չի կարելի օրինակի համար Երևանի նիզակը նետես, և փելը վարը Իրաքի մեջ դեղմը անգյումը, փելը սպանդվի, չէ՞։ Ուրեմն այդ առասպելը ցեզի գբերի այդ իրավիճակին, որ թուք հերքեք հայ ժողովրդի քոյությունը, նախքան այս աբուշությունը ավետարանի, Հիսուս Քրիստոս չի գար այդ ժամանակ, սիրիներ, Նոյի ժամանակ Հիսուս Քրիստոս չի գար։ Եվ ահավասիկ
դարիներ գանցնին եւ մարդոս մեջ այդ վախը, որ Աստված պիտի բաժե, իմիջալոց Աստված երբեք չի բաժել, եթե իսկապես կարդաք Ավետարանը եւ դեսնեք Աստված ով է, բայց դուք չեք գիտեք, դուք միայն թե առասպելներ գիտեք եւ դխուր պատմություններ գիտեք։ Դիգին մգար բատկամ ցկա ձեր անցալ դարի, Ստեփան վախեցիր սազներիցդ, վախեցիր սազներիցդ։ Ինչ եմ պիտի վախնամ եւ որ ճշմարտությունը կներգրավեցնեմ։ Եթե սուտ խոսած լայի, այն ժամանակ կվախնայի։ Բայց քանի որ ճշմարտությունը կներգրավեցնեմ, սեներ, ինչ կարիք կա վախնալու։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ձեր գարձիկները փոխանցեք։ Արդյոք պետք է դար օրինակ հետամնաց բաներով մասին խոսիմ, որ հետաքրքրվիք։ Կամ օրինակ համար վերջին հարսանիքի նորությունները լսեցիք, ինչ է։ Չեմ ասի, դուք զանգարեցեք եւ ասեցեք։ Այսինքն որ գնաս ավելի փաստեր, որ ոչ ապ the kid asking, մենք հայերս։ Այո։ Ոյ մեկ հարսանիքի եւ 10-ն է, անպայման կդեսնես, թե ոչ ապ օրը-օր ավելի դքիդություն գդիրե մեր մեջ, քանի որ մենք փող ունենք եւ կարող ենք ամեն ինչ կատարելու։ Նույն իրավիճակն է, առասպելական իրավիճակ, որ հայգից ժամանակից եկած է, կամ հայգին մեծ հորը նոյի ժամանակից եկած է, եւ Facebook-ի վրա ասանք բամը գրեցի, մեկը գրել, որ փաստված է, որ նոյի չրեհերի այդ տաբանի խնդիրը 12000 տարի է։ Ահա ասիկ հայերը, որ սիրում են առասպելներ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ալո, բարև ձեզ։ Բարև, ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս եք, Ստեփան։ Ես միշտ լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ես ալ լավ եմ, ես ալ միշտ լավ եմ։ Խնդրեմ։ Նայեք, Ստեփան, ես իմ գարդիկս քեզի բիզեմ։ Էսե։ Աստված ամեն մարդու խիղճը իրեն Աստվածն է։ Այո։ Իմ գարդիկս։ Եթե դու խիղճ ունես, այո, ուրեմն Աստվածալ ունես։ Եթե դու խիղճ ունես, ոչ թե դու նայցինգան, ուրեմն մեգա։ Եթե խիղճ ունի, Աստվածալ ունի։ Ադե։ Ներողություն։ Ես երկինքը, այո, դրախտ է, ծյուղք է, ազատման գոյություն ունի։ Իս նոյի դաբանը եւ հայ ժողովրդի ցակումը նոյից հետո ազատման եմ չեմ հավատալ, շուտ բաներ են։ Այսինքն հայ գուպենի բաներ են ադամ բոլորը։ Ես ուրեմն դրամապանությամբ կմոդենաս։ Այո։ Հիմա։ Հիմա ուրիշ բաբալըս եմ։ Էսե։ Աստվածավախությունը որդա, աստվածավախությունը եկեղեցին աշխարհի մեջ ամենն մեծ մաֆիան ալիգա, որ ոչ մեծ մաֆիա ազոր չի գրնար հաղթել։ Ամենամեծ մաֆիան է, իմ գաղապարս կսեմ գոյ, իմ քիզգածս, իմ մտադրագերվս կսեմ գոյ ես։ Շատ լավ եք։ Հրատադատեն ձում քիզես։ Այո։ Օքեյ, Փարի լույս։ Փարի լույս։ Շնորհակալություն, իհարկե, հիմա հայերը պիտի նեղվին, եւ որ ասես այս եկեղեցի հասկացողությունը մաֆիա հասկացողություն է, ամեն մարդ թեմը պիտի լինի, եւ իսկ որպես եկեղեցի միջոցով է, որ մենք դրախտային Աստուծո հետ կապ կստեղծենք։ Ուրեմն այդ դեսագի մտածողն է, գա, բայց բացահայտ է, որ ամեն ինչը արև դուր է, եւ ընդհանրապես ուր որ Թրամ գա, այդտեղ այդ հասկացողությունը, իդալական մաֆիա, որ հայերը շատ կսիրեն այդ քաղապարը, գիտեք, չէ՞, մաֆիայի իրավիճակը Հայաստանի մեջ, օրինակ, համար ամեն մարդ Scarface դիտած է, եւ հազի որ կլբանը 100 000 դոլար ունեցած է, 4-5 հատ տիկնաբահ ձեզենքով մենքով ամեն ինչով, եւ իր Սիսիլիան մաֆիայի երազները կգադարեն։ Եմ նին հիվանդությունի է, որ հոս Ամերիկա գահասնին գլա։ Կսորվին։ Դքիդությունը դարբեր չափանիշներ ունի, բայց միշտ դքիդությունը գարելի է, որ դառնա քիդության։ Փարի լույս։ Փարի լույս։ Բարև Ստեփան ջան, ինչպե՞ս եք։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ես լավ եմ։ Ստեփան ջան, ես առաջարկություն ունեմ։ Այո։
Ես երկու ձեռքով կողմ եմ, որ այդ ամեն ինչը բոլորը սուտ բաներ են, Աստված, Հիսուս Քրիստոս եւ այլ եւ այլ. Ես մի առաջարկություն ունեմ, եթե հնարավորություն ունես, եթե կարող ես, այդ հոգեվորականներին մեկ-մեկ դեր նստացրու ուղիղ եթերում, դու հարցեր տու, գիտեմ, որ դու կարա այնպիսի հարցեր տաց, որ դու նրանք քո հարցերի պատասխանը չեն կարա ճիշտ ասի։ Կարող ես շուտ տա մի ձևով, ճիշտ ասի, նրանք այն ձևի հնարավորություն ունեն խոսալ ոչ ունեն, որ այնինչ հարցեր տաց կարան, տակից դուրս գան։ Բայց դու կարա այնպիսի հարցեր տաց, որ իրենք չկարողան պատասխանել, եւ այդ հարցի պատասխանի ժամանակ ժողովուրդը կտեսնի այդ ամեն ինչը։ Եվ կպատկերացում կկարներ ինչ որտեղ, այդ հոգևորականները, այդ քարոզողները, որ կարելի է ճիշտ խաղալ։ Գարելի է այդ քեսում առաջացնել։ Այո, լավ առաջարկեք, գարելի է այդ բոլորը գդարել եւ ասկերաջ ըրաձեմ, բայց հարցանիկը որ չէ որ մեր հայերը խելացի են, ինքնուրույն կարող են որոշումի կալ։ Այսօր ադոր համար այսօրվա հարցումը սայն էր, որ եթե հայգու փելի բամուճան հավատաս, որ հավատաս, որ հայգը նոյի դաբանից հետո նոյի ժառանգորդն է, այսինքն դքերության չափանիշ մնի ադիգա։ Հարաչիգային գտիմեմ մի քանի գղերականներուն, եթե գուզեն ներկա գտնվիլ, և ես եվ իրենք իրարու հետ այս հարցումները կհարցնեմ իրենց։ Շնորհակալություն։ Ես գիտեք, ես այն կարծիքին եմ, որ չեմ գա։ Չէ, չէ, գուկան։ Գուկան, եթե գուկան շատ լավ կլինի։ Վերջի-վերջո մի մոռնակ, որ ամենաշատ դիտված ծրագիրն է ասիգա, թերուզ մարդիկ չեմ մասնակցում, բայց մարդիկ դիտում են եւ ամեն մարդ կուզե, որ Ստեփան Պարտամյանին գողքը Երևան։ Եղավ, շնորհակալություն։ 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 Աստված, լսեցիր ինչ ասամ հաղորդող զանգարողը, սա որ քո գործավորներդ մեկ երկու հատ գրգի խոսին իրարու հետ, նայենք ինչ արևդուր կմնան գնել, բայց հիմա քանի որ իրենք հոս չգան, իմ արևդուրս միան թե քեզ նայ, եթե հաջախորդ գրգես աստոբրագը, նկա ցույց տամ աստուծո, գեցեք աստված չէ լեսած ասիգա, աստված եթե աստոբրագը գմնաս ծախել, քեզի շահապաժին կուտամ աստված, բայց առաջ հիվանդանոցին վճարեմ, քանի որ քո փարքը հիվանդանոցի մեջ փարքինգ չէ, արևդրական ծանցումներ։ Լեգենդար Արարատ 73-ի փառավոր ուղին շարունակվում է։ Աշխարհում հայկական ամենահայտնի ֆուտբոլային ակումբը, Երևանի Արարատը, այս անգամ մրցելու է օվկիանոսի ցանկով։ Մրցակիցը հյուսիսամերիկյան ֆուտբոլային լիգայի գործող չեմպիոն Նյու Յորք Կոսմոսն է։ Ամերիկյան թիմը կփորձի չխամրեցնել ակումբային պատմության համբավը, որը կերտել են աշխարհահռչակ ֆուտբոլիստներ Պելեն, Բեքենբաուերը, Ռաուլը։ Մեր թիմը պայքարելու է մինչև վերջ, խաղ, որը խոստանում է լինել անզիջում ու խելահեղ, հանուն պատվի ու հաղթանակի։ Հայաստանի սպիտակ արծիվներն ընդդեմ Միացյալ Նահանգների կոսմոպոլիտների։ Նյու Յորք Կոսմոս, Արարատ, փետրվարի 20-ի, երեկոյան ժամը 7-ին, Սիտրես մարզադաշտում։ Խաղին հայտնվեք երագույն դրոշներով։ Մեր տղաներին անհրաժեշտ է բոլորիս աջակցությունը։ Թումանյանի խինկալու յուրահատուկ համի մասին լուրերը տարածվել են աշխարհում մեկ։ Այսօր այն համտեսելու եւ վայելելու համար Երևան գնալու կարիք չկա։ Գլենդելում իր հյուրընկալ դռներն է բացել Թումանյան խինկալի Factory ռեստորանը։ Այժմ արդեն իր բաց հոտյա եւ առանձնացված VIP սրահներով մեզ մոտ ձեզ կառաջարկեն խինկալու բազմազան տեսականի, ինչպես նաեւ բելմենի, հայկական ավանդական նախուտեսներ, աղցաններ եւ ապուրներ։ Թումանյան խինկալի Factory ընտանեկան ռեստորան, Երևանի համը, Գլենդելում։ Իբերիկա, լավագույն ձեթը Իսպանիայից։
Խնդրեմ սենել, հարցումս ցեզի այն է, որ խնդրեմ զանգարեցեք եւ ասեք Նոյի դաբանի առասպելին գահավադակ, կամ եթե բադահեր որ Նոյի դաբանը օրինակ համար Հայաստանի Արարատի վրա, այն ժամանակ Հայաստան կար, Արարատի վրա չի հակեց, չի գեցավ, այլ օրինակ համար Լիպանի բարձրակույն Լենին Լերյան Սաննինի վրա գեցան, կամ չեմ գիտեր Վրաստանի Լևներեն Մեգուն վրա գեցավ, այդ չափ կհավատայիք, կամ քանի որ գապը ստեղծված է, Արարատը մեր լերն է, բայց եթե Արարատը Նոյի ժամանակվա լեր է, չի գնար Արարատ փարը հայկականը լար, քանի որ հայկը Նոյից մի քանի հայրուր մոտավորես շատ երկար ժամանակ հետո մեջտեղ ելավ։ Բարձրապես դրամապանական հարցում կարծունեմ ցեզի։ Փարի Լույս։ Փարի Լույս։ Չէ ուզեր խոսիլ։ Ալո։ Այո, Փարև։ Ալո։ Այո, լսում եմ ցեզ։ Հերադեսիլի մինայիկ։ Բարև ձեզ, ես ճիշտ հասած ուզում էի ձեր շոուի իմաստը ճիշտ հասկանալ։ Ձեր շատ կուզես։ Ես հասկանում իմաստը ինչու՞մն է, որ Բարև, քեզի հետ կուզեի խոսի։ Ես եկեք ասում եւ շոու է կազմակերպում։ Չէ, չեմ կազմակերպում, ես բարձրապես խոսում եմ, ուզում էի ձեզի հետ խոսել եւ դուք զանգեցիք ինձ, որ խոսենք իրար հետ։ Ինչ կհետաքրքրեց ձեզի Նոյի դաբանից։ Այո, ինձ հետաքրքիր է այն, որ ինչու եք հայերին տգետ-տգետ ասելով։ Սիրելիս, օրինակի համար, քու վրա դառնեմ այդ իրավիճակը, 20 տարի է հերաստատիտող պետք է, ես ծրագիր ունեմ, մարդուց ասում եմ, որ եւ որ գզանգարեք, հերադեսիլի մի նայիք, այլ վարգանական հերախոսով խոսեցեք, դուք փաստեցիք, որ այդ քիդությունը չունիք ձեր մեջը, որ եւ որ զանգարեք, հերադեսիլին չի նայիք։ Ահա վասիկ մեկ փաստ։ Երկրորդը, որ մեկ ամենաշատ սիրած երգը ի՞նչ է ժողովրդական հայկական։ Այսօր որ շատ ես մտի գանում։ Լսում։ Երկի անուն գիտես մեկ հատ։ Ինչ է հա սկսա։ Ասի ամենից շատ սիրած երգը որ մեկ երգն է այսօր։ Մեր այսօրվա աժմիական երգերից, ժողովրդական։ Չի հասկացար դեր։ Ես այլ հերադեսիլն ես նայում, որ լսես այդ դեղենք, անդե որ հերախոսով լսես։ Ասկե ավելի լավ փաստ հայ ժողովրդի դքեդության։ Հիմա պիտիք որ այս աղջիկը ինքն է դքեդը, իսկ դուք չեք։ Բայց վերջերջո եթե մեկ հատ հայ գա այս իրավիճակի մեջ, ուրեմն դքեդ հայ գա, այսինքն եւ ինչպես որ գիտեք 51% դքեդ է, 49% խելացի է։ Իսկ իմ ծրագրիս նպատակը ի՞նչ է։ Սիրելիս, եթե դու նոր ես սկսած դիտելու, Քիրես 20 տարի է գադարում եմ եւ մարդիկ արդեն հասկացած են նպատակս ինչ է։ Քեզի հայ բահել է։ Հիմա գասեցի։ Բայց դու մի դիչ են դու նիսադ մեգա, բացի եթե մի 20 տարի անցնես, քանի որ Անուշաթիրի մեգան ես։ Եղավ սիրես, հիմա մի քանի հայաստանցի դղակներ գսեն։ Արա, այս տղան ախ մեր հայ օրյորտին ինչու այդպես ասեց։ Այդ ժամանակ գլան այդ դղակները նույն դքետ աբուշ իրավիճակի մեջ։ Մարդկային ուղեղի կարողությունը դրամապանությունն է եւ ոչ թե զգացումը։ Եթե ես ասում եմ հայերը դքեդ են 51%-ով, զգացումներով դուք պիցայրանակ։ Ես իմ զավակիս ինչպես ասեմ հայերը դքեդ են։ Մի ասա, քո զավակը արդեն գիտե որ հայերը դքեդ են, քանի որ ինքը շատ ավելի իրաբաշտ է եւ դրամապանական օրենքը գլուձի ամեն հարցերը։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ասեցեք հայ ասկը, որ Նոյից, Նոյի դաբանից հետո մի քանի հազար, մի քանի հարյուր տարի հետո հայ գմեջտեղ եկավ։ Բայց ինչպես կլավ որ Նոյի դաբանը Սուրբ հայկական լերի վրա իջած է եւ որ հայեր գոյություն ունեին իր իջած ժամանակը։ Փարի Լույս։ Փարի Լույս։ Փարի Լույս։ Բարև, ինչպես է։ Փարի Լույս։ Լավ, դուք ինչպես եք։ Միշտ լավ։ Ուրեմն Նոյի տապանի մասին ուզում եմ մի քանի բան ասեմ։ Իհարկե Նոյի տապանը այդպեսի առասպել է, չկա այդպես բան,
Բայց նույն տապանը հիմնականում բացատրում եմ, որ դա ավելի ներկայացնում է հայկական լեռնաշխարը, նույն տապանը ինքը հայկական լեռնաշխարն է, ու դրա բնակիչները իր բոլոր կենդանակերպերով նույն տապանից են դուրս գալիս։ Այդ առասպելը հետագայում մտել է Բիբլիայի մեջ, որպեսզի ժողովրդին բացատրվի։ Ու բայց եթե Հայկ Նահաբեդը մեր նախահայրը եղած է, և Նոյից հետո է, որ Հայկ Նահաբեդ գոյություն ունեցած է, չի կարելի, որ Նոյը հայկական լեռնաշխարի վրա եղած և գեցած է տաբանը։ Դե չէ, առասպել այդ ամեն ինչը։ Հասկանում եմ, բայց ժողովրդին գրտնում եմ, որ հասկանան, որ ինչ է նպատակը այս ծրագրին, քիչ աչվա օրիորդը կամ դիգինը վստահ չէր ինչ էր նպատակը։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն Սեյներ, եթե դուք կգարձեք, որ առասպել չէ, խնդրեմ զանգարեցեք և բացահայտեք, որ առասպել չէ, և հետո ամեն նիսպերաննիս կոցենք և ասենք, որ հայերը Հայաստան չունեին, և որ Նոյի դաբան գոյություն ուներ, ուրեմն մորնանք ամեն դվյալները, և ավելի կարևորը հայերը կոչվորներ էին, Վարեն Վերելյան, եթե կհավատակ Ավետարանի պատմության, Հայկը եփելի պատերազմը ուր եղավ, Հայկը եփելը որ թեմթիմաց կեցան, որ մե հետո Հայկը ինքը չղայնացած ամբողջ իր դոմը արավ և բարձրացավ Լևները, ասորեստան էր, չէ, Փելը, խնդրեմ, հայոց պատմությունը ինձ ավելի լավ գիտեք, քանի ձեզ գրեթե մեծ ամասնությունը Հայաստանի ինստիտուտներեն ելած եք, իսկ մյուսները Լիբանանի համահասարաններեն ելած եք, կամ այս կամ այն եկեղեցվոյ մեջի քարոզիչի գոմեն լսած եք Հայկի և Փելի պատմությունը և Նոյի դաբանի գոյությունը։ Խնդրեմ զանգարեք մի ամչնակ, այսօր հինգշաբթի է, շաբթվա կարևոր օրերը մեկն է, ամեն մարդ թուրսը գայֆում են գադարում, ուրախանում են, անգլերեն փարմն են օգտագործում հայկական երգի մեջ, և դու ամեն մարդ ուրախանում է, որ վայ, նայեցեք ինչ միջազգային երգ եղավ այս մեկը, և այս բոլորը գուկա Հայկի և Նոյի պատմությունից, որ թուն երաժշտություն չես ունեցած նախքան չրեհեղը, թուն լեզու չես ունեցած նախքան չրեհեղը, թուն երգիր չես ունեցած նախքան չրեհեղը, այս բոլորը եկեղեցին քեզի ասում է, որ թուն այդպեսին ես, չէ, բայց ներողություն, մենք ունենք հայկական եկեղեցի, եկեղեցին ադիգա է, բայց հայկական եկեղեցին իր ազգային թիմակիցը ունի, և Վարգյանը նորեն դրան պատմությամբ մնացեցեք, եթե հայկականը եկեղեցին առջև չի տնես, այդ եկեղեցին վաղուց փակված կլար։ Իհարկե, պիտի չղայնանաք ինձ մեն։ Բարի Լույս, ձեր կարծիքը։ Ստեփան, ինչպես ես։ Ես միշտ լավ եմ, դու ինչպես ես։ Միշտ լավ ես։ Ստեփան, ես առաջին անգամն է քո հաղորդումը գնահեմ գոր, ասես պատահական չանալը փոխեցի, քեզի տեսա։ Ուրախացար։ Ամենամեծ ցրտախոսն ես։ Եղավ։ Ասե ինչու։ Ասե ինչու։ Ինչու։ Որևէ դեր մարդկը բաց եթե մի փանեն, չէ ախորջեր, ատեման չի խոսեր, ամեն հաղորդումի ճամանակ ասվազաշուն, ասվազ, կերդն է հավազատյան չկա։ Հա, բայց ասվազատեր։ Չէ, ես դրամպանությամբ կմոդենամ գոր։ Որո, դրամապանությունը, եթե գեցիր։ Չէ, գեցած եմ, գեցած, գուզես ոտքի գնամ։ Ինձ խոսքով չես կրնամ, պանանեմ, եթե ես մի թեման չեմ ախորջեր, չեմ խոսի ադոնասը։ Աստվածին չեմ խոսեր։ Այո։ Դուն ամեն հաղորդումը Աստված։ Չէ, ավելի շատ… Ասի, ամեն։ Չէ, ավելի շատ հաղորդումը սայն է, որ հայերը որչապ դմբո ասկ են։ Ստեփան, ուղղված ես պավլսկսեր, որ… Այո։ Որ շատ չիտես քիչ խոսիր։ Հա, բայց եվ որ շատ գիտես քիչ կխոսիս, ասկը կշարնակվի դեբիլ մնալ, եվ որ շատ գիտես և ճշմարտությունը գսես, այդ ժամանակ ասկը գամած գամած գզարկանա, հիմաք պավագանի… Ասկը դես
զարգացնես, Ստեփան։ Օբի զարգացնի այն։ Դու ինչ որ ազգը դե զարգացնես։ Խնդրեմ, ասացեք օբի զարգացնի։ Խնդրեմ։ Ո՞վ։ Ո՞վ, այո։ Ինչ, մարտը։ Ասում եմ դեբիլ ազգ ենք։ Եթե մենք հայ ազգը ինքնուրույն փամը չգնարնել, մեկը իրեն պետք է ասի, որ ինչ կադար։ Ինչու։ Դես ինչու։ Ինչու։ Լսում եմ։ Ա, լսում եմ։ Դես ինչու։ Երոտ անգամ եմ։ Պատմության մեջ քոնը ման ամուշները ազգի մեջ շատ եղած են։ Հա, օրինակամար Հիսուս Քրիստոսը, մեր բոլոր գատոեգոսները։ Այո, ես աթեման չեմ ախորժել։ Հիմա ես քեզ հետ կխոսեմ։ Այո։ Բայց ինչու ես եմ ազգի դեբիլ բահողը։ Ամուշը։ Ո՞վ ես որ ազգի մասին կխոսես քո, լավ։ Դու ո՞վ ես։ Ագալան բե, ո՞վ ես դուն, որ ազգի մասին, հա, ո՞վ ես դուն, ասե։ Ես ազգի մասին խոսեցի ո՞ս։ Եղբայր, ես Ստեփան Փարթամյանն եմ, դուք շատ կուզեք ինձ նմանը լալ, բայց ես ինձ իրավասություն դարձա։ Հա։ Ֆրիդեն դիդնատ ֆրիդե կամուրջեն վար դդեն։ Դեսար Աբուշի մեգն ես որ ցանկ ունենաս, դուն քեզի ֆրիդեն վարն դես։ Ես խելացին եմ։ Քեզի նմանզի։ Եղավ։ Քեզի նմանզի։ Եղավ, սիրելիս, եղավ։ Շագաչուն։ Աստված, դեսար Աբուշնա քեզի նման էր։ Ուրեմն ով ես դու, որ Աստված հայ ժողովրդի աբակային մասին խոսես եւ աղավաղես հայոց պատմությունը ինը բաս քո ավանակ դղայիդ Հիսուսիդ, որ այդ առասպելը ամբողջ աշխարհի մեջ տարածվի եւ հայը գործընծնե իր ինքնությունը, նվազագույնը ով Աստված եւ քու հետեւորդներդ, որ ինքնա չախորժիր քեզմի, բայց չի խոսիր քո մասին, նվազագույնը ես դղամարդուպես, թիմակիձով, աչկերովս, մորուկովս, ճամփան ով որը լենը թիմացես, քիդե ինձի։ Ես մեկի չեմ վախենում եւ Աստուծմից ա չեմ վախենում, քանի որ Աստված քոյություն չունի։ Եւ ճշմարտությունը գսեմ, որ այս Աբուշ ասկը, առաջին քրիստոնյա ասկը, դու քիդեք Հիտլերը ինչ ասավ եւ որ մի հрьяներում մի փնաչնչեր, հрьяներում մի չի փնաչնչեր, Լեհաստանի ժողովրդին վրան էր հարցակա, աչաբա Աբուշ ենք։ Չենք գիտեր բամությունը։ Իսկ ամենեն հրակրականը, մենք հայ գուպել ունեցած ենք, որ նոյի դավանից հետո, այսինքն հայերը քոյություն չեն ունեցած։ Ուրեմն նվազագույնը, քանի որ ես իրաբաշտ եմ եւ իրադես եմ, խոսում եմ։ Եվ ինչ ասեմ, փարք քեզի, որ ինձ այս տաղանդը տվիր։ Եթե ցունես ամենագարողը, շարունակե հայասքին Աբուշ պահել, վերջերջո շահապաժին ունի, չէ՞։ Այս տոբլագը Աստված դեսար չէ, այս տոբլագը մեջը 11-ացիրի իմիջելուս մեկա դա բադարակի ցայնասկավարակ կա մեջը, դուդուկներով գոմիդեսյան բադարակը գա, $100 դվեք, ձեր Աստվածնա ցեզի հետ միասին գերքե, իսկ այժմ արևդրական ծանուցումներ։ Հայը բոլոր ժամանակներում սրբություն է համարել սեղանի հացը։ Սուրբ է հացը մեր սեղանի։ Ավանդական լավաշ։ Փայտե կրակով թոնրի մեջ պատրաստված հայկական լավաշը տարբերվում է շուկայի բոլոր լավաշներից։ Մեր մամիկների սուրբ ձեռքերով պատրաստված լավաշի հնագույն ավանդույթները վերադառնում են բնական համու հոտով։ Ավանդական լավաշը նորություն է մեր շուկայում։ Ահա մեր հանապազորիա հացը իր բնական հարստությամբ։ Փնտրեք թոնրի մեջ պատրաստված ավանդական լավաշը հայկական բոլոր խանութներում։ Ժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստացիկ եւ վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են. քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, ֆեյսլիֆթ, լիպոսակցիա, ներարկային, ինչպես նաեւ մաշկի խնամք, նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820։ Crab Boil Avenue, հայտնի ռեստորան Գլենդելում, ամենուր փաթ, շաբաթ եւ կիրակի, ժամը 8:30-ից 12:00-ը այստեղ կարող եք վայելել բրանչ եւ նախաճաշ, անվճար սուրճի կամ թեյի հետ։ Իսկ ամեն հինգշաբթի գիշերը սերվ եւ թրփ առիթի ժամանակ ձեր սթեյք եւ սիֆուդ ուտելիքի հետ վերցրեք անվճար խմիչքներ եւ իհարկե ձեր ուրախ առիթները անցկացրեք մեր private pool-ի 150 հոկանոց սահներում։ Crab Boil Avenue,
100 North Central Avenue, Glendale, 818-244-5898. Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor, but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. Սեներ, ով եմ ես, որ հայ ազգի մասին խոսիմ։ Ուրեմն եկեք նյութը փոխենք։ Նայեցեք, ով եմ ես, որ իմ մասին խոսեմ։ Ես եմ, ուրեմն ես կգնամ իմ մասին խոսել։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ասեցեք, նայեցեք, աբուշ նյութերի մասին ելեմ, որ իսկապես հայ ազգը աբուշ բաներ գսիրե։ Նայեցեք, տեսակ որ մորուքս այս աստկոմերը մակրած եմ։ Խնդրեմ, զանգարեցեք, ասեք, այսպես ավելավե կամ առաջվաբես։ Ձեզ կվստացեմ, որ հիմա զանգեր ավելի արագ շատ-շատ մի սկսին գալու։ Քան թե որ ասում եմ, հայ ազգը այդքան որ դքեդ է, չին կարողանում զանազանել, որ Նոյի դաբանի պատմությունը, հայգի փելի պատմությունը չի գրնար ճշգրիտը լալ, եւ որ մենք երկրաքունթի վրա 12,000 տարի է գոյություն ունենք, դարբեր վիճակներով մեր լեզուն գոյություն ունեցած է։ Բայց մորցեք այդ բոլորը, ում ջիվերուն հայերը ինչ եղած են։ Այլևս իրականչուր ծրակի մեջ գայֆուի է բաների մասին միտք խոսեմ։ Սեներ, մորուքս ես կբայեի Գոր Քաղցկեղի հիվանդության համար։ Ուրեմն երեք ազիրեցի, քանի որ այսօր բժիշկին կոբի դերթայի, բիլ մնան աղիքես ասանք, աշչապ, ասանք պամը, բիլի գդրեն։ Այսօր նորեն մդան ասանք ներսը, նայեցան հանգարձակի, դեսան որ նորեն պամը ելածի այդ մասը որ գար։ Եսակ ինչ լավ նյութերու մասին խոսիմ Գոր։ Զանգարեցեք, եթե նոյի մասին է ձեր խոսքը եւ հայ ազգի դիտության մասին, ձեր իրավունքն է, քանի որ դուք հայ եք եւ դուք ցեզի ներգրավում եք իբր հայեր։ Իսկ եթե ով եք դուք, որ հայերու մասին խոսեք, ով իրավունք ունի խոսելու գաթոյեգոսը։ Ով իրավունք ունի հայ ազգի մասին խոսել։ Գաթոյեգոսի պատկանանի գա, որ դուք իբր ազգ քոյություն չեք կնար ունենալ։ Գուսակցությունները արդեն իրենք ա չեն գիտեր ինչ կնեն գոր։ Չէ՞։ Ժամանակ մի եկած է, որ հիմա արդեն ամեն ինչ խառնվել է։ Հայաստանցին ինչ իրավունքով հայի մասին պիտի խոսի Հայաստանցին։ Լիբանանցին, լիբանանցին իրավունք չունի Հայաստան հայերի մասին խոսել, քանի որ ադիգա իրցին լիբանանի մեջ ունի։ Իրանացին, իրանցին կամ բարսկաստանցին, է բարսկաստան կոյություն չունի։ Ուրեմն իրանցին է, որ ինչ իրավունքով հայի մասին խոսի։ Խնդրեմ սեներ, եւ որ ասենք թշկողություն կներկայացնեք։ Խնդրեմ ասացեք, ինչ է դարբերակը։ Ես ցեզի դարբերակներ կուտամ, պատճառներ կբերեմ, օրենքի դվյալներ կուտամ ցեզի, եթե առաջարկներ կուտամ։ Ինչ իրավունքով ցուն ունի, իրավունք ունի, որ հայության մասին խոսես։ Գիտեք ինչ իրավունք ունեմ։ Այս իմ անուշիկ աչուկներս ինձ իրավունք կուտամ, որ ցեր նման ցակում նստած դեբիլ աբուշ ասմարտոց հետ խոսին։ Խնդրեմ, անցնին առաջ։ Ձեր գարձիկը։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս եք, լավ եք։ Ես միշտ լավ եմ, դուք լավ եք։ Օքեյ, շատ ուրախ եմ, որ դուք լավ եք։ Միշտ լավ եղեք։ Այո։ Եվ ձեր հաղորդումները շատ մեծ սիրով լսում ենք։ Մորուքս ասանք ավելի լավ է։ Ոչ թե դատարկություն եք խոսում, այլ ուղղակի մարդ հիանում է ձեր ուղեղի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շատ մորուքս ասանք ավելի լավ է, որ ազիլված եմ։ Շատ գեղեցիկ է, նամանավան ձեր աչքերը։ Հայ աչքեր, սիրուն աչքեր։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այո, բայց դուք այնտեղ ուրիշ բան եք խոսում ինձ հետ։ Այո, նայեցեք, դարբեր հերախոսով ընկալուչով մտի գրեք ինձ։ Շնորհակալ եմ։ Այո, ես հերախոսով եմ խոսում, բայց ձեր վերանի շարժումը չի համապատասխում մեր խոսքերին։ Համենայն դեպս ձեզ առողջություն եմ ցանկանում։ Շնորհակալություն, մայրիկ, շնորհակալություն։ Եվ Աստված միշտ ձեր ուղեղը թարմ է պահի։ Աստված չէ, որ թարմ է պահում։ Սիրելիս, Աստված չէ, որ թարմ է պահում։ Ես փոքրուց շատ զահտարով հաց կերած եմ։ Ասա
ասեմ ձեզ, այդ Ստեփան ջան, դա դուք ինձանից փոքր եք, դա արդեն մարդկանց սովորության բառ է դարել, ինչպես ասենք հայերը գնանք փոքր ունեն հարցնեն, ո՞նց ես, վերջում հարցնեն ուր ես գնում։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այդ։ Շնորհակալություն։ Մերսին ֆրանսացիներ ունի։ Սենյեր Փարք այդ զահտերին, որ գերած են, որ ուղեղս ավելի լավ աշխատած է։ Փարի Լուիս Ցերգավձիկը։ Փարի Լուիս Ցերգավձիկը։ Բարե դուս։ Փարի Լուիս, ինչպես եք։ Ես էլ միշտ ասում եմ երեկոյան բարի դուս, առոտ բարի դուս, քդերից բարի լուս։ Իհարկե, մինչև այն ադեմ, որ Միտքևնից Փարի է և նպատակնից լուսավորել է, ում իրավունքով չեմ գիտեր, կարող ենք Փարի Լուիս ասել։ Այո, ձեր կարծիքը։ Իմ կարծիքը ես քեզ ցանկանում, որ դնեմ Հայաստանի պրեզիդենտ։ Չէ, եղբայր։ Մեր հայերս, բոլորս գնանք մեր երկիրը ապրենք, ոչ թե թափառական լինենք։ Սիրելիս, ո՞ւմ է մեկ հայ իր երկիրը վիճի հերթա։ Մի մտահոգ վիրատոր մասին, մենք ուր որ գեցած ենք շատ լավ վիճակի մեջ ենք, Հայաստանի նահակա արդեն կարևոր բիտ չլա, հաջորդ ընտրություններուն նահակա աչապ կարևոր, վարչապետն է, եթե գուզես ինձի վարչապետը է։ Վարչապետ չէ, ես դնեմ կաթողոս։ Չէ, սդախոս կլան, կաթողոսները սդախոս են։ Նայցեք եւ շատ աղավոր է, կաթողոս սդախոս, կաթողոս սդախոս, հիմա մեկը բիծե որ Ստեփան է։ Եղավ, շնորհակալություն սիրելիս։ Փարի Լուիս։ Սերի ով աստված, թուն որ ստեղծած ես կաթողիկոս եւ բարձմարդ եւ սդախոս։ Առևտրական ծառայությունները պիտի երթան, քանի վեճ չէ, չէ, քո շահապաժին հետ պետք է անպայման ապահովեմ։ Բայց թունա քո կողմից սե հայերուն, որ այս դոբլակներեն առնեն, ինձ երացանելով 8182442468 համարին, եւ ես արևդուր ունեմ, կվստահեցնեմ, սուտ չեմ խոսիր, սրախոս չեմ ես, կաթողիկոս չեմ, ես Ստեփանն եմ, շահապաժին կուտամ քեզի, արևդրական ծանոթություններ։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor, but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. S&H Beauty Supply-ը ձեզ է առաջարկում բազմատեսակ գեղեցկության ապրանքներ ամենաէժան գներով։ Մազի extension-ներ, սկսած 59.99-ից, Luxury Green Light մազիներ, 6.99, Satin մազիներ, 5.99, Da Vinci մազիներ, 8.99, L'Oreal մազիներ, 3.99, Herba Tint մազիներ, 12.99, Color Charm մազիներ, 2.99, Igor Schwarzkopf մազիներ, 7.99, Այցելեք եւ Ով սիրուն աչկեր, որ կարող ես նայել, եւ այս ասքին հարցերը մեկ-մեկ շոշափել։ Սեներ,
այս ասկը երկրակունթի վրա ոչ մեկ այլ ուրիշ ասկի նման է։ Ոչինչ առավելություն ունի այսօրվա պայմաններով։ Բայց անցյալում այս ասկը հզոր ասկ է եղած։ Ոչ թե 301, ոչ թե 0 թվական, այլ նախքան Նոյի դաբան։ Բայց ինչ ասեմ, որ այսպես տքիդության մեջ շարնագում ենք առասպելներու հավադալու և թողել մեր իսկական բամությունը, կանի որ ուրիշ մարդիկ շահենար, այս մեկը որինակի համար փող է աշխատում, ինչ որ է, անսինգ առաջ։ Բարի լույս, ծեր գարձիկը։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Լավ եք, լավ, Ստեփան, նայես Ստեփան։ Այո, նայում եմ։ Ես քեզի շատ մեծ հարգանք ունեմ, եւ ես քեզի շատ կհարգեմ, միայն ամեն ինչի համար, բայց ամենաշատը, որ նոր դարվա այդ ռոս պարեդի մեջ այդ բանը կազմակերպած էիր, ապրիս, հազար ապրիս։ Բայց ինչ իրավունքով կազմակերպեցի, թքած ունեմ հայ ժողովրդի վրա ես, չէ՞։ Հայ ժողովրդի վրա թքած ունեմ, չունենաս անիկա քու գործն է։ Հա, բայց կդարեցի չէ, հայության համար կդարեցի։ Ադիգա մեծ բան է, հանդեպ թուրքերուն, ապրիս, հազար ապրիս։ Դու վրան դեսար արևմտյան Հայաստանի դվյալները։ Ամեն ինչ դա շատ լավ է, շատ լավ է։ Արցախի դվյալ գա, ապրիս ադորաբար։ Սարդարաբադի, մակուր հայերենով ասեմ, մոնյումենտը որ գար, ինչի համար էր, թուրքերուն հաղթեցին գսելով էր այդտեղ։ Բայց մեր խելացի ասկը, մեր խելացի ասկը։ Ապրիս։ Տերքիդես, որ 100 000 դոլարի բարդ կա այդտեղ, պետք է հավաքեմ, որ վճարեմ այդ 100 000 այդտեղ։ Ռեկլամները դարձես, որա շուտի։ Ռեկլամները չլար այդտենց, ասա։ Նայում եմ։ Էսե։ Մուրուկը շատ քեղեցիկ է ադանք։ Ասանք։ Այո։ Գնայեմ գոր։ Ես ակեզի լավ գնայեմ գոր։ Մուրուկը ադանք քեղեցիկ է։ Եղա։ Այո։ Բայց նայե։ Բայց եթե լրի մաղրեսն է, ավելի մաղուր գլա, եւ ավելի քեղեցիկ գլա, եւ ավելի երդասարդ կերևնա։ Երեխայի կնմանի մեջ ժամանակ։ Երեխա։ Ես երեխայի կնմանիմ, քանի որ սիրուն աչքեր ունեմ, միսները սիրուն աչքեր չունեն։ Եվ հետո մարդիկ կսեմ, որ ինչ իրավունք։ Եղավ, շնորհակալություն սիրելիս։ Բարի, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ստեփան, մի բան էլ ուզում ասել եմ այդ բարի լույսի վրա։ Խնդրեմ, ասացի։ Ես ուսումնասիրել եմ, ոչ մի ազգ բարի լույս չի ասում։ Այո։ Ասում են բարի առավոտ, good morning, սաբահուլ խեյր։ Միայն հայեր ունեն արաբերենով։ Միայն հայեր ունեն բարի լույս, չգիտեմ, նկատել եք թե։ Իհարկե, բոլոր նպատակս այդ է արդեն։ Եվ իմ իրավունքս, որ հայ ասկին դքեդ եմ ասում, քանի որ հայերը չեն ընդրադառնում, որ այդ բարի լույսի ուժը եւ կարողությունը նախաքրիստոնյական պայմաններով շարունակվում է մինչեւ այսօր։ Որտեղ այդ բառը միշտ ասել են առավոտյան ու ինչքան որ եղել ազգը, եղել այդ բարի լույսը։ Չէ, մեր ազգը քիշերն իսկ բարի լույս մաղթած է իրարու, քանի որ գապ չունի առավոտյան արշալույսին հետը, այլ գապ ունի այդ մարդուն լուսավորման եւ ցանկությունը, որ բարի լուսավորում լինի, եւ ոչ թե այսօրվա մաքուր հայերենով ասեմ, թարախ հարաբերությունները, որ հայերը ունեն իրարու հանդեպ։ Հոս է մեր ճշմարտությունը։ Եվ մի բան էլ, այդ նոյ բառը, հայերեն բառը նշանակում է նա, այդքան բան։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուրեմն հայերը նոյի ժամանակ արդեն գոյություն ունեին։ Անշուշտ, անշուշտ։ Բայց ինչպես կլա հայգը նոյի տորնիգին է։ Դե առասպել է։ Չէ, եղբայր, անանք բաների մեծ եք, շնորհակալություն։ Ամոթ մեզի, ամոթ մեր ազգին, որ մեր նախահայրի պատմությունը իբր առասպել ենք ասում։ Ուրեմն սեներ, եւ այսպեսով ձրակիրը ասավ իր ավարդին։ Եթե նկատեցիք, շաբթվա մեջ հարցազրույցներ էին, այսօր որոշեցի, որ սեզի հետ հանդիպեմ,
Թերևս վաղն է գահանտիպեմ, կամ չեմ հանտիպեր, գախում ունի, որ մեկ ընկերուի հետ ժամանակ մի դանցկացնեմ։ Ամոտ Ստեպան Պարտամյան, ադ ինչ պանգս ես։ Ինչ որ ես եներ, ետ վերաթավնամ այս սովորական իրավիճակին, ես հաջույք եմ ստանում ձեզ հետ, իսկ վստահ եմ, որ թուգա հաջույք կստանաք այս ծրագրին մեջեն արդայդված քաղաքապարներուն։ Հասկացողներին բիլիոնավոր բարի լույսեր, չի հասկացողին բարձրապես, քանի որ հայ է և իրավունք ունի ինքը լսելու այդ բարը, ասում եմ բարի լույս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։